Մնացել մեր հարց ու պատասխանին։ Խնդրում եմ հաշվեք։ Նախ ասեմ, զարմացա, որ այս անգամ ՊՊՑ-ն դիմացս չկտրեց, շրջիկ թափառախումբը դիմացս չկտրեց եւ նաեւ օլիգարխը չվիրավորեց, հայհոյեց ձեր իշխանության մաս կազմող, որպեսզի հաճոյանան ձեզ։ Հիմա բուն հարցին անդրադառնամ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունն ու Հայաստանի միջազգային պարտավորություններն ամրագրում են պետության անջատ լինելը եկեղեցուց եւ եկեղեցու ներքին գործերին իշխանության միջամտելու արգելքը։ Վարչապետը Սահմանադրությամբ ու օրենքներով ունի սպառիչ լիազորություններ։ Հիմա ուզում եմ հասկանալ, Սահմանադրության կամ օրենքների կոնկրետ որ լիազորությամբ եք ստեղծել Հայաստանյաց Առաքելական Եկեղեցու բարենորոգման խորհուրդ եւ հայտարարություն եք անում որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ եպիսկոպոսների հետ միասին։ Խնդրում եմ նշել կոնկրետ լիազորությունները, նաև կապված կաթողիկոսի թեկնածուների բարեվարքության ստուգման անցկացնելու ձեր մտադրության հետ կապված, եւ դուք ձևավորել եք այսպես կոչված բարենորոգման խորհուրդ, նշել եք, որ խորհուրդը կարևորում է գործընթացի իրականացումը, ներառականությունը, հանրային վստահությունը, թափանցիկությունը եւ պատասխանատվության սկզբունքները։ Հիմա ես խնդրում եմ, ասեք, ինչպես կարող եմ մասնակցել խորհրդի աշխատանքներին, իրականացնել դիտորդական առաքելություն, առհասարակ յուրաքանչյուրը կարող է միանալ։ Եւ վերջում էլ ասեմ, որ մի դասընկերուհի ունեմ, մեր հարաբերությունները բավականին սրված են, բայց վերջերս ինձ գրել էր եւ բավականին ոգևորված էր ձեր գործունեությամբ եկեղեցու դեմ, ձեր ասպատակությամբ եկեղեցու դեմ, եւ նա, նշեմ, որ այլ կրոնական կազմակերպության հետևորդ է, եւ մի բան էլ ասաց, ասաց, որ օրինակ նախանձով է վերաբերում, որ բարենորոգում եք։ Հիմա դուք այլ, ասում են, մեր մոտ էլ թող բարենորոգեն, դուք այլ կրոնական կազմակերպություններում պատրաստվում եք որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ բարենորոգման աշխատանքներ կատարել, եւ խնդրում եմ հստակ պատասխանել, որովհետեւ ես բերել եմ հստակ մեջբերումներ, ելնելով մեր Սահմանադրությունից եւ նաեւ միջազգային պարտավորություններից։ Հայաստանի Հանրապետություն, նախ ես ձեր հարցին նախորդ բրիֆինգում պատասխանել եմ, դուք ներկա չեք եղել, բայց ձեր հարցը ներկա է եղել։ Հայաստանի Հանրապետության Որ ավարտեք, կասեմ։ Հայաստանի Հանրապետության վարչապետը պարտավոր է զբաղվել այդ թվում երկրի անվտանգությանը սպառնացող վտանգներով, եւ Կտրիչ Ներսիսյանը իր գործունեությամբ սպառնալիք է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ԿԳԲ-ի գործակալ իր եղբոր հետ միասին։ Սա առաջինը։ Անի գործ չեք հարուցում, ինչի քրեական հետապնդում էլի դեպքում չի իրականացվում։ Այսինքն, հենց այնպես ուղղակի ասել, հանցագործությունը դա օդի մեջ անելու մի բան է, որ օրինակ չպատժել։ Արարատ Միրզոյանը ինչ գործ ունի արտգործնախարար։ Հիմա տեսեք, երբ որ ձեզ հավատարմագրումից զրկեն ձեր այս պահվածքի համար, ասել են Դիտարկումներ էին անում, ինչու հենց հերթը հասավ իմ դիտարկումներին, որոշեցիք, որ ինձ կարող են զրկել Որովհետև դուք հավատարմագրումից։ ինձ Զրկեն։ Դե, դուք ինձ հնարավորություն չեք տալիս ձեր հարցին պատասխանել։ Պատասխանեք, խնդրում եմ կոնկրետ։ Ձեռներով այդ շարժումներն էլ բան արեք։ Ձեռներով շարժում։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ պահեք ձեզ։ Հանգիստ պահեք ձեզ։ Գիտեք այսօր ինչի ձեզ, ինչ է այսօր Հարգելի լրագրող, թույլ կտաք ավարտել։ Հարգելի լրագրողներ, դուք պատրաստվում եք այս հարցերով զբաղվել, թե չեք պատրաստվում։ Կարող եք ուզենամ դիտորդական առաքելություն անել ձեր նշած խորհրդին։ Ուրեմն ժամանակը գնում է, երբ որ կապահովեք ձեր գործընկերոջ լռությունը, բրիֆինգը կշարունակվի։ Ես շարունակեմ։ Հարցերի պատասխան։ Երբ որ կապահովեք ձեր գործընկերոջ լռությունը, բրիֆինգը կշարունակվի։ Ուրեմն եթե իմ պատասխանի ընթացքում ձայն հանեք, հաջորդ անգամ այս շենքում չեք հայտնվի։ Պարզ է։ Այս ընթացքում նաև ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ հիմա ինչ եք դուք, ինչպես նշեցիք, առանց որևէ, չգիտեմ, ինչ ասացիք, ՊՊՑ-ն ինչ է արել եւ այդպես շարունակ, որովհետեւ դուք սահմանված կարգով, որպես ենթադրում եմ հավատարմագրված լրագրող, մուտք եք գործել կառավարության տարածք ձեր գործունեությունը իրականացնելու համար։ Եվ հետեւաբար միշտ էլ մեր կոչը եւ մեր մոտեցումն այն է, որ ընդհանրապես հարաբերություններում պետք է լինի լեգիտիմություն եւ լեգիտիմ տրամաբանություն։ Եվ ես ձեզ հավաստիացնում եմ, որ բոլոր այն դեպքերում ոչ միայն դուք, ցանկացած մեկը կգործի այդ տրամաբանությամբ, որևէ խոչընդոտի չի կարող հանդիպել, որովհետև Հայաստանի Հանրապետությունում կա խոսքի ազատություն, մամուլի ազատ գործունեության հնարավորությունը մեզ համար կարևոր է, եւ մենք ամեն ինչ կանենք դա ապահովելու համար։ Ինչ վերաբերվում է ձեր մյուս հարցին, ես առաջին մասով արդեն պատասխանեցի, շարունակելով ասեմ, որ ես ինքս ինձ համարում եմ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հավատավոր հետևորդ, ես այդ համայնքի անդամ եմ։ Եկեղեցու գործերով զբաղվելը որևէ կերպ չի կարող հակադրության մեջ դրվել իմ եկեղեցու հավատավոր հետևորդ լինելու փաստի հետ, որովհետև ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, որ եկեղեցին առաջին հերթին եկեղեցու հավատավոր հետևորդներն են, որովհետև Հիսուս Քրիստոսը Նոր Կտակարանում ասում է, որ այնտեղ, որտեղ իմ անունով երեք հոգի կհավաքվի, հենց դա է եկեղեցին։ Ես առիթ ունեցել եմ ասելու, որ այո, հոգևոր սպասավորները եկեղեցու սյուներն են, բայց եկեղեցին ժողովուրդն է, նրա հավատավոր հետևորդները։ Այսօր, գիտեք ինչ, ես կառաջարկեմ, որ մոնիտորինգ անենք։ Հանրապետության տասնյակ, հարյուրավոր եկեղեցիներում պատարագներ են տեղի ունենում դատարկ դահլիճներում, դատարկ դահլիճներում։ Եվ որ շատ դեպքերում կտրիճ Ներսիսյանի համակարգը չունի հնարավորություն կիրակնօրյա պատարագներում այդ գյուղի համայնքից բնակիչներից գոնե 5, 10, 15, 20 հոգի բեր։ Գնացեք բանի այդ կիրակնօրյա պատարագները։ Ես այս վերջերս մի տեղի հետ կապված հարց կար, հետաքրքրվեցինք եւ ասցին, որ պատարագին մասնակցել է տվյալ քահանան եւ իր ընտանիքի անդամները։ Իր ընտանիքի անդամից դուրս որևէ մեկը չի մասնակցել։ Եւ այն, որ եւ մենք այո, կտրիճ Ներսյանին մեղադրում ենք եկեղեցու դռները փաստացի հավատավոր հոգի հոտի առաջ փակելու եւ հավատարիմ հոտին եկեղեցուց օտարելու մեջ եւ ցավոք կամ ոչ ցավոք փաստն այն է, որ իմ երկու կարգավիճակները չենք կարող բաժանել եւ ամեն ինչ պետք է տեղավորել այդ համատեքստում։ Շնորհակալ եմ։ Հարցին չի պատասխանել, խնդրում եմ։ Ես կարող եմ միանալ եւ հասկանալ դիտորդական առաքելությունը Ուրեմն, ներողություն, ուրեմն տեքստը Անելու եք թե ոչ, խնդրում եմ պատասխանել հարցին։ Տեքստում գրված է, որ խորհրդի անդամ կարող են դառնալ այն մարդիկ, ում վերաբերյալ կլինի միաձայնություն խորհրդում։ Սա առաջինը։ Երկրորդը, ինչպես բոլոր այլ կազմակերպություններում, եթե անհրաժեշտություն է լինում, կլինի հրավեր, եւ եթե կլինեն դիմումներ, կլինի կամ մերժում, կամ բավարարում։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Գևորգ Թոսունյան, Սիվիլներ։